շնորհակալություն, ողջունում եմ բոլորին։ Նախ սկսենք ապրիլյան պատերազմի քնիչ հանձնաժողովի աշխատանքներով։ Գիտեք, հունիսի 4-ին ավարտվեցին աշխատանքները օրենքի ուժով և արդեն պիտի սկսվի հաջորդ փուլը զեկույցի պատրաստման։ Ամփոփելով կարող եմ ասել, որ ամբողջ աշխատանքները ընթացան կառուցողական, բայց վերջում կարծես թե մեր գործընկերները փոխեցին իրենց որոշումը և մոտեցումը։ Հայտնի պատճառներով երկունիստ ընդամենը մենք բաց ենք թողել։ Իհարկե հետո բոլոր տեսագրություններին և ձայնագրություններին նյութերին ծանոթացել ենք, ուսումնասիրել ենք, բայց չգիտես ինչու պան Անդրանիկ Քոչարյանը, երբ միայնակ կամ ինքայլը խմբակցության այլ պատգամավորների հետ փորձում էր ամփոփել աշխատանքները առանց դրան ներգրավելու ընդդիմության որևէ ներկայացուցիչ, նշեց, որ մենք այլևս հետաքրքրված չենք մասնակցելու աշխատանքով և դրա համար նաև մեզ չեն ներգրավել այդ պրոցեսներում։ Նշեմ, որ դա բացահայտ սուտ է, որովհետև այն հայտնի իրադարձությունից հետո, երբ մենք վերադարձանք մեր բնական աշխատանքներին, մենք մասնակցել ենք նիստի, որի ընթացքում նաև քննարկել ենք հետագայում առաջիկայում Բակո Սահակյանի հետ ունենալ զրույց։ Այդ զրույցի պլանավորման և իրականացման պրոցեսը տեղի ունեցել առանց մեր գիտակցության, տեղի ունեցել առանց մեզ ներգրավման, և սա միանշանակ կառուցողական մոտեցում չէ, սա միանշանակ գործընկերային մոտեցում չէ, և սա մեն իշխանությունն է, որի մասին մենք խոսում ենք և որին փաստացի բոլոր ոլորտներում ձգտում են մեր գործընկերները։ Միայն այն փաստից հետո, երբ լրագրողները, բազմաթիվ լրագրողներին զանգում և հարցնում են, արդյոք Բակո Սահակյանի հետ զրույց է տեղի ունեցել, պարոն Քոչարյանը բարեհաճում է տեղեկացնել այն հարցաշարը, որը քննարկվել է պարոն Սահակյանի հետ։ Ոչ, սա առաջին դեպքն է երևի թե, բացառիկ դեպքեր, որ հարցաշարի կազմմանը քննարկումներին նախորոք պատրաստվելուն մինչև քննարկումները ընդդիմությունը չի մասնակցել։ Այսքանով ամփոփելով ապրիլյան քնիչ հանձնաժողովի գործունեությունը, պետք է ասեմ, որ թեև ընթացքը եղել էր կառուցողական, բայց այսուհետ ես ունեմ մտահոգություններ, որ փորձում է ընդդիմության ձայնը լրացնել զեկույցը կազմելիս, բայց ես հիասթափեցնելու եմ պարոն Քոչարյանին և նրանց, ովքեր դրդում են պարոն Քոչարյանին այդ քայլերի, որ դա չի լինելու և ընդդիմություն ամբողջ ծավալով շարնակելու է ներգրաված մնալ այս կարևորագույն խնդրի բոլոր հարցադրումները բարձրաձայնելիս։ Սա ապրիլյան քնիչ հանձնաժողովի հարցերով։ Ինչ վերաբերվում է քաղավիացիայի կոմիտեի խայտառակ գործողություններին և ձախողումներին, կառավարությունը և մերձիշխանական տարբեր աղբյուրներ տարաբնույթ ստեր են շրջանառության մեջ դրել, որոնց հերթով կփորձեմ անդրադառնալ։ Առաջին հերթին պետք է ֆիքսենք, որ սև ցուցակում հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը և ոչ թե որևէ ավիաընկերություն։ Եվ հայտնվել է հետևյալ հիմնավորմամբ, որ Հայաստանի Քաղաքացիական Ավիացիայի Կոմիտեն, որպես պետության ոլորտի ներկայացուցիչ, ի վիճակի չէ ապահովել ինքնաթիռների անվտանգության կանոնները, ի վիճակի չէ վերահսկել, որպեսզի ավիաընկերությունները իրականացնեն անվտանգային բոլոր նորմերի պահպանումը և գործառույթները։ Այդ եզրակացությունը, այդ ստուգումները իրականացվել են նոյեմբեր ամսին։ Եվ եթե նույն վարչապետի խորհրդական պարոն Ճաղայանի խորհուրդները այդ ժամանակ լսվեն և պատշաճ քայլեր ձեռնարկվեին, հնարավոր կլիներ կասեցվել սև ցուցակում Հայաստանի հայտնվելը, բայց հանցավոր անգործության պատճառով Տաթևիկ Ռևազյանի Հայաստանը հայտնվել է սև ցուցակում։ Կեղծ լուրեր են տարածվում, որ նաև սա այն ավիաընկերությունները, որոնց մասին խոսում ենք, որոնք այլևս չեն կարողանալ ու թռչել եվրոպական երկրներ, գոյություն չունեն, թղթի վրա գրված են։ Ոչ, այս ավիաընկերությունները գոյություն ունեն։ Սրանցից մեկ Air Company Armenia-ն պարբերաբար չվերթներ էր իրականացնում դեպի Լիոն, եթե չեմ սխալվում, բայց ամառային սեզոններին, տուրիստական զբոսաշրջային սեզոնին նա արդեն բազմաթիվ ուղություններով թռիչքներ էր իրականացնում։ Մյուս ընկերությունը թռիչքներ էր իրականացնում Եվրոպայի երկրների մեջ և
Գործունեությունը ամբողջապես ծավալում էր Եվրոպայի երկրներում, բայց իր գրասենյակը գտնվում էր Հայաստանի Հանրապետությունում, հարկերը գեներացվում և մուծվում էին Հայաստանի Հանրապետությունում։ Եվ առնվազն այս երկուսը, որոնք հենց այսօրվա դրությամբ գործում են Եվրոպայի միության տարածքում, այլևս չեն կարողանալու գործել։ Հղում է արվում նաև հին խնդիրներին, նշեմ, որ այս երկու ընկերություններն էլ 2018 թվականին, եթե չեմ սխալվում, անցել են աուդիտ նույն կազմակերպության կողմից, եղել է ամեն ինչ դրական, մեկը կարծեմ երկրորդ փորձից է հայտնաբերվել են խնդիրներ, շտկվել են և երկրորդ անգամից է անցել, բայց անցել են այդ աուդիտ, այսինքն որևէ խնդիր այս ավիաընկերությունները չեն ունեցել, և խնդիրը եղել է և մնում է քաղաքացիական կոմիտեն իր ղեկավար կազմով։ Նաև շահարկվում է որոշ ժամանակ առաջ ինչ-որ աֆրիկական երկրներում զենք տեղափոխով հայկական ավիաընկերությունների մասին դրույթը, սա բացահայտ սուտ է, հարգելի լրագրողներ, հարգելի հասարակություն, չի եղել Հայաստանի Հանրապետության ավիաընկերություն, որը զենք է տեղափոխել աֆրիկական երկրներում։ Եղել է ավիաընկերություն, որը բեռնափոխադրումներով է զբաղվել աֆրիկական ընկերություններում, ինչ որ մի փուլում հայ օդաչուներին, ոչ թե ավիաընկերությանը, մեղադրանք է ներկայացվել մի գուցե կապ ունենալու մեջ զենք տեղափոխելու հարցում, որը քաղաքական հարց է եղել այդ փուլում և որը դատարանով չի ապացուցվել ուղղակի և արդարացվել են մեր հայ օդաչուները բարեբախտաբար։ Եվ այս ամենը բերել ու սեփական թիմի ձախողումների համար վնաս տալ պետությանը, հայկական ավիաընկերությանը պիտակավորելով որպես զենք տեղափոխող, ապօրինի զենք տեղափոխող ընկերություն, ես կարծում եմ ուղղակի քայլեր են պետականության դեմ, և սա ուղղակի անթույլատրելի է ու խայտառակություն, ու սա պետք է առաջին հերթին դատապարտվի հանրության կողմից, և հանրությունը չպետք է հավատա այդ բոլոր սուտ ու կեղծ տեղեկատվությանը, որոնք տարածվում են փորձելով արդարացվել սեփական ձախողումները։ Միակ ճիշտ քայլը, որ հիմա կարելի է անել, ուղղակի ազատվել այդ ապաշնոր թիմից, և նոր թիմով մասնագետները պնդում են, որ մինչև 6 ամիս ժամկետում հնարավոր է դուրս գալ այս ցուցակից կատարելով ճիշտ քայլել։ Այնինչ Տաթևիկ Ռևազյանը վերջերս հայտարարեց, որ իրեն կպահանջվի 2.5 տարի մոտավորապես։ Ես պնդում եմ, մասնագետներ կան, որ հենց այսօր էլ պատրաստվում են լծվել այդ գործին, և մինչև 6 ամիս ժամկետում խնդիրները լուծել։ Մնում է ուղղակի այդ մասնագետներին լսող լինի։ Շնորհակալ եմ։ Հա, անցնենք հարցերին։